Բայց այսօր ես ինքս եմ վկայում, որ մենք հնարավորություն ունենք հանդիպելու Արարչի հետ, նա որ մեզ արարել է։ Տեր Հիսուսը սենց մի հրավերք է ասում, ասում է. «Եկեք ինձի բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ»։ Գիտեք, այդ բեռը մեր սրտի մեջ մենք գալիս ենք ստե, ու այդ բեռը մեր սրտի մեջ մենք ստից տանում ենք հետ։ Բայց Տերն ասում է. «Եկեք ինձի, ես ձեզ կհանգչեցնեմ»։ Եվ ես ուզում եմ մի հատ մենք տեսնենք մեզ, մենք եկել ենք ստեից գնալու ենք նորից բեռնավորված, թե մենք այստեղից գնալու ենք օրհնված եւ Տեր Հիսուսին հանդիպած։ Որովհետեւ այնքան եմ համոզված, որ Աստված մեզանից առավել ուզում է, որ մեզ հետ հանդիպի։ Աստված ինքը ավելի է ուզում, քանից թե դու կարող ես քո մտքով անցկացնել։ Նա ուզում է, որ քեզ հետ բարեկամություն անի եւ չապրի ոչ թե քո գլխիդ մեջ, չապրի քո երևակայության մեջ, չապրի քո ասենք պատկերազարդության մեջ, հապա ապրի քո սրտի մեջ։ Եթե նա չի ապրում քո սրտի մեջ, քո բեռը ընդ տենց էլ մնալու է, գիտեք։ Եվ դու գալու ես միշտ բեռնավորված ու չես էլ կարողանալու այդ բեռդ հանես քո սրտիդ միջից։ Եվ այսօր մենք ունենք այդ հնարավորությունը, Սուրբ Գիրքը մեզի հենց տենց հրավեր է ուղղում։ Տեր Հիսուսի ասած բառերն է, սիրելի քույրեր, եղբայրներ, որ շատ անգամ մենք կարդում ենք ու սրանից ուղղակի անցնում ենք, բայց նա մեզ կանչել է, որպեսզի թեթևացնի մեր բեռը, որպեսզի մեզ հանգչեցնի, նա կանչել է եւ ասում է. «Եկեք ինձի բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ»։